Արդեն երրորդ օրն է վարչապետ Նիկոլ Փաշինյանը ֆլեշմոբ է սկսել եւ իր 500,000-ից ավելի հետեւորդ ունեցող էջում հրապարակում է անհատ քաղաքացիների եւ հասարակական օբյեկտների լուսանկարները, որոնք խախտում են արտակարգ դրության պարետատան կողմից սահմանված կանոնները։ Նիկոլ Փաշինյանի էջում ռոպեների տարբերությամբ հրապարակվում են լուսանկարներ, որտեղ քաղաքացիներն առանց դիմակների են երբեմն գրկախառնված կամ մասնակցում են բազմամարդ խնջույքների, ինչպես նաեւ խմբված են առևտրային բանկերի մուտքերի մոտ։ Վարչապետի հրապարակումները ոմանք ողջունում են որպես համավարակի տարածումը կանխող քայլ, ոմանք էլ համարում են քաղաքացիների անձնական տվյալների խախտում։ Այսօր վարչապետի կողմից հրապարակված այս լուսանկարը իսկական իրարանցում առաջացրեց Facebook-ում։ Լուսանկարը, որտեղ արձանագրված է 20-ամյա աղջկա դիմակ չկրելու փաստը, վարչապետը վերնագրել էր «անթաքույց գեղեցկություն», սակայն իրավապաշտպանների եւ օգտատերերի քննադատություններից հետո Փաշինյանն այն հեռացրեց իր էջից։ Ի դեպ, սա առաջին դեպքը չէ, երբ վարչապետը անձնական լուսանկարներ է հրապարակում եւ ջնջում։ Իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանը չի կարծում, որ լուսանկարների հրապարակումը կկանխի համավարակի տարածումը։ Փոխարեն ըստ նրա այդպիսով ստորացնում են քաղաքացիներին։ Եթե չեն լսում այդ քաղաքացիները, չեն կատարում այդ պահանջները, տուգանքներ են նշանակել, թող տուգանեն այդ մարդկանց։ Ինչ է նշանակում լուսանկարները հրապարակել, նսեմացնել ու ստորացնել այդ մարդկանց։ Այս լուսանկարը մեկնաբանեցին հարյուրավոր օգտատերեր, հիմնականում ոչ եթերային հայհոյանքներ էին գրում աղջկա մասին։ Ժաննա Ալեքսանյանն ասում է, որ այս իրավիճակը տվյալ քաղաքացու մոտ հոգեբանական խնդիրներ կառաջացնի։ Նա պնդում է, վարչապետը պարտավոր է բոլորից ներողություն խնդրել, ում նկարը հրապարակել է։ Վարչապետը հրապարակային ներողություն պիտի խնդրի այն քաղաքացիներից, որոնք վիրավորվել են լուսանկարները հրապարակելու դեպքում։ Եվ վերացնի այսպես կոչված այդ հանրային պահանջը։ Պետք չէ մարդկանց նսեմացնել։ Ես կարծում եմ, որ դա վարչապետի նախաձեռնությունն է, վարչապետն էլ պետք է ներողություն խնդրի։ Իրավապաշտպան Զարա Հովանիսյանն էլ վարչապետի նման օրինակ հրապարակումները համարում է մարդու անձնական անձեռնմխելիության խախտում։ Ըստ նրա, եթե անձը թույլ է տվել որևէ խախտում, ապա դրա համար կան իրավապահներ, որոնք կարող են այդ խախտումն արձանագրել եւ օրենքով սահմանված կարգով պատասխանատվության ենթարկել։ Ես որպես իրավապաշտպան այդտեղ տեսնում եմ լրջագույն խնդիրներ, որովհետև մարդկանց թիրախավորելը, նրանց անձնական եւ ընտանեկան կյանքը թիրախավորելը, նրանց ցանակելը եւ խոցելի դարձնելը բոլորովին չի համապատասխանում մարդու իրավունքների պատկերացումներին եւ հատկապես երբ դա արվում է երկրի թիվ 1 դեմքի կողմից։ Զարա Հովանիսյանը նկատում է նաև, որ վարչապետը կամ նրա էջը կառավարողները չեն հետևում մեկնաբանություններին։ Իրավապաշտպանն ասում է, որ քաղաքացիների հասցեին հնչեցված վիրավորական արտահայտությունների թիվ 1 պատասխանատուն Նիկոլ Փաշինյանն է։ Դա գիտեք, վարչապետի անհատական էջն է, նա է պատասխանատու իր էջի վարման ամբողջ նրբերանգների վերաբերյալ։ Եթե իր էջում մարդկանց վիրավորող արտահայտություններ կամ մեթոդներ են գործադրվում, նա պետք է հետևի իր էջին եւ հեռացնի այդ մեկնաբանությունները եւ ընդհանրապես ով է իրեն թույլ տվել մարդու դեմքը բաց տեղադրել իր էջին եւ հանրային պարսավանքի մի ամբողջ տարապ ուղղորդել այդ անձի նկատմամբ, ինքը արդյոք գիտակցում է տվյալ անձի հոգեբանական վնասները, որը կտրի այդ աղջիկը կոնկրետ այդ հրապարակումից հետո։ Այնուհանդերձ իրավապաշտպանից հետաքրքրվեցինք, արդյոք վարչապետի այս նախաձեռնությունը որևէ դրական ազդեցություն չունեցավ, որպես օրինակ նշեցինք բանկերի սոցիալական հեռավորության համար նախատեսված գծանշումները, որոնք արվեցին հենց վարչապետի ֆլեշմոբից հետո։ Իրավապաշտպանը սակայն հակադարձեց. Իսկ չի կարելի նմանատիպ խնդիրները լուծել առավել քաղաքակիրթ տարբերակով, ոչ անձանց թիրախավորելու, անհատական տվյալներ տարածելու եւ մարդկանց հանրային պարսավանքի ենթարկելու միջոցով։ Կարելի է, չէ՞, զուտ տեսչական ստուգումների միջոցով բանկերին զգուշացնել, կրթող տեսանյութեր տարածելու միջոցով դա անել։ Մենք շատ լավ տեսնում ենք, որ անգամ պաշտոնյաները այդ հեռավորությունները եւ այլն չեն կարողանում մինչ այժմ, մինչես վերջին կրիտիկական իրավիճակը չէին ապահովում։ Եվ նրանք չէին պաշտպանում։ Մենք ազգային ժողովում անգամ այս ընթացքում ծեսկրտուկի եւ այդպիսի խմբավորումների ականատեսը դարձանք։ Այսինքն, ինչպես որ պահում է քաղաքական էլիտան, այդպես էլ պահում է հանրությունը։ Իրավապաշտպան Զարա Հովանիսյանը կարծում է, որ այստեղ անելիք ունի նաև արդարադատության նախարարության անձնական տվյալների պաշտպանության գործակալությունը։ Կառույցից սակայն չեն շտապում վարչապետի հրապարակումներին գնահատականներ տալ։ Գործակալության ղեկավար Գևոր Քայրապետյանը Ֆակտոր TV-ին փոխանցեց, որ անձնական տվյալների պաշտպանության գործակալությունը անձնական տվյալների մշակման իրավաչափությունը պարզում է քննության արդյունքում։ Առայժմ պարզ չէ, գործակալությունը սեփական նախաձեռնության վարույթ կսկսի, թե ոչ։
տվյալների պաշտպանության իրավունքը հիմնված է տնօրինչականության սկզբունքի հիման վրա։ Հետևաբար կոնկրետ դեպքում անձնական տվյալների ախտում կա թե չկա, հրապարակային դրա մասին հայտարարություն անել հնարավոր չի։ Ինչո՞ւ։ Որովհետև միայն օրենքով սահմանված ընդհանրակարգումը պարզում տվյալների մշակման համապատասխանություն օրենքին։ Նաև որ առ երևույթ տեսնում ենք կան անծանոթ անձանց հրապարակված լուսանկարներ, սա խախտում է թե ոչ։ Դա գնահատել հնարավոր չի առանց օրենքով սահմանված լիազորությունների դուրս։ Անձնական տվյալների պաշտպանության գործակալության նախկին ղեկավար իրավապաշտպան Շուշան Դոյդոյանը վարչապետի հրապարակումներում և անձնական տվյալների պաշտպանության իրավական կարգավորումների միջև ակնհայտ հակասություն է տեսնում։ Նա առանձնացրել է կետեր, որոնք վարչապետը և վարչապետի լուսանկարներ փոխանցող քաղաքացիները խախտում են։ Մասնավորապես Դոյդոյանն արձանագրում է, որ գաղտնի լուսանկարահանումն օրենքով արգելված է, հրապարակված լուսանկարներում մարդիկ ապանձնավորված չեն, փակված չեն դեմքերը։ Լուսանկարները, եթե անգամ հրապարակում եք, դրանցում պատկերված երեխաները, նաև չափահասները չպետք է նույնականացվեն, նրանց տվյալները պետք է ապանձնավորված լինեն։ Սա առաջին կանոնն և ամենահիմնական կանոններից մեկն է, որը չի պահպանվում։ Այսինքն որն է անհրաժեշտ, որ հենց այս քաղաքացուն ենք մենք թիրախավորում, ահա, հարցակման ենթարկում նաև որոշ դեպքերում, որովհետև ամեն հրապարակումից հետո այդ կոնկրետ անձին ենթարկվում են որոշակի թիրախավորվում են և տարբեր լսանեի կողմից հարցակման ենթարկվում։ Ինֆորմացիայի ազատության կենտրոնի ղեկավարը հարց է բարձրացնում, թե ինչու արդարադատության նախարարության անձնական տվյալների պաշտպանության գործակալությունը չի զբաղվում խնդրով, երբ Նիկոլ Փաշինյանի հրապարակումների հետ կապված աղաղակող դժգոհություններ կան։ Ինչ նախանգարում, որ սեփական նախաձեռնությամբ վարույթ հարուցեն։ Տեսնում են, խնդիրը կա, պիտի վարույթ հարուցեն։ Օրինքն ասում է, եւ դիմումի հիման վրա պիտի պարզի, քննի ու պարզի, եւ սեփական նախաձեռնությամբ։ Տեսնում ա հանրային պահանջ, հանրային քննարկում, դիսկուրս։ Ինչի՞ չի միջամտում։ Իմ քայլը խմբակցության պատգամավոր Գայանե Աբրահամյանը, սակայն, չի կիսում այն տեսակետը, թե վարչապետի կողմից լուսանկարների հրապարակումը հոգեբանական բռնության պատճառ կամ անձնական տվյալների խախտում կարող է լինել։ Նախ հոգեբանական ճնշում սա չի կարող դիտարկվել, սա հանրային իրազեկում է եւ հանրային մոբիլիզացիայի կոչ եւ հենց ի սկզբան է վարչապետը հայտարարել, սա որևէ կերպ ախարակման համար չի արվում, որևէ կերպ հանրային խարազանման համար չի արվում։ Սա պարզապես ֆիքսել է տվյալ իրավիճակը, թե ինչպիսի խախտումներ են, համատարած խախտումներ են տեղի ունենում, եւ սա, եւ վարչապետը նաեւ իր լայվերից մեկում ասաց, որ սա այն իրավիճակն է, երբ ոստիկանությունը միայնակ պարզապես չի կարող գործել։ Այսօր ականատես եղանք մեկ այլ աղմկոտ միջադեպի՝ 4 ոստիկան, որոնցից մեկն իգական սեռի ներկայացուցիչ, դիմակ չկրող քաղաքացուն վարչապետի ձևակերպման պասած փռել էին ասֆալտին։ Ոստիկանության այս գործողությունները նախ արդարացրեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նա Facebook-ում գրեց, որ ոստիկանությունն ուժային կառույց է եւ սահմանված կանոնների նկատմամբ բացահայտ արհամարանք ցույց տվողների հանդեպ օրենքով սահմանված կարգով կարող է եւ պետք է ուշ կիրառի։ Սա իմ պահանջն է ոստիկանությունից, սա նաեւ հանրության պահանջն է ոստիկանությունից, նշել էր վարչապետը։ Իսկ ահա ոստիկանապետ Արման Սարգսյանը նշում է, որ ոստիկանությունը հայտնվել է մի իրավիճակում, երբ եւ ուժի կիրառման եւ դրա բացակայության դեպքում քննադատության թիրախում է։ Ովքեր խախտեն օրենքը, չեմ ասում, բոլորին պետք է ինչ-որ ֆիզիկական ուժ կիրառեն, բայց որտեղ որ կգտնեն դրա պահանջը կա, եւ օրենքով ճիշտ է ուժ կիրառելը, պետք է ուժ կիրառեն։ Կներեք, մենք երկու ծայրահեղության մեջ ենք ընկնում։ Երբ որ մենք չենք կիրառում, մեզ ասում են մեղմեք, թավշայեք, փափուկ խաղալիք եք, երբ որ ուժ ենք կիրառում, ուժ կիրառելը դիտարկում են բռնություն։ Իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանը, սակայն, տարակուսած է, որ ոստիկանության կատարած բռնությունն արդարացվում է վարչապետի կողմից, նա առաջարկում է մարդկանց արժանապատվությունը վիրավորելու փոխարեն նրանց վարչական պատասխանատվության ենթարկել։ Վարչապետը, գիտեք, ասում է, որ ուժային կառույց է եւ պետք է ինքը կոշտ, ուրեմն, միջոցներ ձեռնարկի։ Ինչ իրավունքով կիրառեք ձեր տուգանքները։ Մարդուն տապալում եք գետին ու ոտքը դնում եք գլխի վրա։ Խայտառակություն է ուղագի, ես խայտառակություն եմ որակում ոստիկանության սանձարձակ պահվածքը։
Դիպեր իրեն քաղաքացիների մասին են մտածում, ոստիկանությունը դարերով չի փոխվելու, այդ ապելությունը, որ դրված է ոստիկանության մեջ դեպի մարդը, դեպի Հայաստանի Հանրապետության քաղաքացին, 100 տարի հետո էլ չի փոխվի։ Իդեպ ավելի ուշ վարչապետի խոսնակն էլ տեղեկացրեց, որ վարչապետի պահանջն է ոստիկանությունից լինել կոշտ, չոր, գործադրել ուշ, եթե չեն պահպանվում պարետի որոշումները։